jedne ukradene lopte. Bilbia i dalje. Եվ նոր հավաքելով շարունակեն գրողների տեմպը, բայց հիմա ամեն ինչ շատ տխուր է դարը ուրախույի համար, քանի որ Նեմանյա Իբիան բացում է այս խաղի հաշիվը, ըստ դիմակայությունում հաշիվը դարձնում է 2-0. Արդեն վաբանքի գնալու ժամանակն է, տեսեք կրկնապատկերը ինչու այսքան դուրս եկավ Եվգենի Ցիմբալյուկը, շատ սխալ գնահատեց գնդակի հետագիծը ու Չորլուկայի փոխանցումից հետո Բիլբիան հարվա Ուրարտուինն է Մարկարյան, բարձրից էր պետք, ոչ որոշեցածից, այ հիմա բարձրից փոխանցում եւ գոլ, ոչ, ոչ, ինչ դիրքից է հիմա վրիպում նանակ Վամե Անտվի, շատ բարդ է իհարկե Ուիվուին փոխարինելը, բայց ամենայն դեպս փորձում է Մոգիլևեցը, նանակ Վամե Անտվի ու հարվածը շեղ է ստացվում կենտրոնում, համար 13 Իվան Զոտկո, համար 3 Էրիկ Փիլոյան, համար 4 Եվգենի Ցիմբալյուկ, եզրերով փաչ լատերալի դիրքում նանակ Վամե Անտվի, համար 2 ձա Ֆրանցու մաչ եզր Տիչինովիչ եւ բարձր է ստացվում Մարիո Տիչինովիչի արված, ախդ պետք է շատ պատասխանատու մոտենալ այսպիսի իրավիճակներում, ցում դեպի աչեզր Էդուարդոն լավ նկատեց Գրիգորյանին, Տուգանային նրա պարակում է Գրիգորյան, հարված եւ գոլ, Նարեկ Գրիգորյանը հավասարեցնում է հանդիպան Աշիվը, այո, վաստակել էր Ուրարտուն այս գոլը եւ ոչ այս խաղում, երկու խաղի արդյունքում Ուրարտուն վաստակել էր այս գնդակը, 1-1 նա գրաված լիներ դարպասը, կրկնապատկեր ինչ լավ նկատեց Էդուարդոն Գրիգորյանին, իսկ Նարեկը հայտնվեց իր հարազատ աչ եզրում, փոփոխությունից հետո նա տեղափոխվել է աչ վինգերի գոտի եւ արդյունավետ է գործում, անմիջապես այստեղ Մաքսիմենկոն պատրաստ էր խանգարել Գրիգորյանին, բայց այստեղ բարեբախտաբար նա չդիպա Հոզբիլիս փոխացում, խառնաշփոթ իրավիճակ է եւ բրցավարը ցույց է տալիս, որ պատկերը Հոզբիլիս փոխանցում եւ ոչ ստացվում խլել գնդակը, մրցակցից հիմա ստացվեց Հոզբիլիս, Ջիկիա Հոզբիլիս, Հոզբիլիս եւ 11 մետրանոց, 11 մետրանոց է վաստակում Ուրարտուն հանդիպան վերջին րոպեին հիմնական ժամանակի եւ ով է վաստակում ամենահասարակ Հոզբիլիսը, խանգարեց սկսային դրվակն է եւ 17 րոպե ավելացել մրցավարը Կասուլիչը, Գրիգորյան, հարված եւ գոլ, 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 վաստակեց Ուրարտուն, Մատեյ Սենիչը խախտեց կանոնները, մեզ ցույց չէին տվել խաղի կանոնների խախտը, կրկնապատկերը Գրիգորյանի հարվածը եւս կա փոխանցում կապարես Չորլուկան դեպի Տուգանային հրապարակ եւ Ալեքս Մելիխով տանգավոր է եւ չկա ոչինչ, չկա ոչինչ, ամեն ինչ կարող էր ծայր աստիճան վատ լինել, փորձենք հասկանալ 11 մետրանոց, 11 մետրանոց է վաստակում Թոմիսլավ Կիշը, այո հեշտ չէ, բայց պետք է, Կասուլիչը Կիշ եւ գրավում է դարպաս, Զրինսկին դիմակայությունում աշխի մեջ առաջ է անցնում, իսկ խաղում հավասարեցնում հանդիպան Աշիվը, կենտրոնում Գրիգորյան, Հոզբիլիս, շքեղագույններ, Հոզբիլիս փոխանցում ծախ Մաքսիմենկո եւ գոլ, Արտյոմ Մաքսիմենկոն հավասարեցնում է դիմակայության արշիվը, բայց ամեն ինչ արած Հոզբիլիսի անվան դիմաց, գրանցեք, խնդրում եմ, շրջադարձ էր եւ ևս մեկ անգամ Հոզբիլիսի գործողությունը, ժամանակին փոխանցում կատարեց եւ Մաքսիմենկոն գրավում է դարպասը, արասը իր անվան դիմաց նաեւ գոլային փոխանցում է ավելացնում,
Որքան թեթև է աշխատում այս ֆուտբոլիստը եւ որքան ցավալի է որ այսպիսի կարիերա Անգավոր է խաղից դուրս վիճակ չկար եւ Մելիխովը վերցնում է գնդակը Ֆրանկո Սաբլիչի արվածից հետո Տտվեց փոխանցում է պետք կատարել Չկա խաղից դուրս վիճակ Մաքսիմենկո Վտանգավոր է Օսպիլիս Եվ չկար խաղից դուրս վիճակ Ապա է կարևոր է արվածաշարը սկսել դրական նոտայով Մաքսի եւ գոլ Արտուն առաջ է անցնում աշխի մեջ իսկ հիմա Մելիխովի գործելու հերթն է փոխարինման ու Vastak este 11 metri în gol, hăpeț, ghiș, e mec. Naeț, mec ancum, gândeac de varcheț, mius ancum. Ozbilis, e gol! Apres! Zailer ăstac. Kentronov irațreț, gol la impohan, sunt ca atareț. Kentronov arvațeț. Kasulice. Կոժուլ եւ Մելիխովի ձեռնոցին հպվեց գնդակը բայց Սուլիչկա Գրիգորյան հարված Տեսեք Մեկ վարկյանուշ ցատկեց Մարիչը եւ փոխարինման դուրս եկած եւս մեկ ֆուտբոլիստ եւ հիմա ամեն ինչ Ուրարտուի խաղացողների ձեռքերում է։ Էդուարդո! Էդուարդո! Գնդակը հետ է մղվում հորիզոնական դարպ։ Սենիչ! Հիմա կարող էր ամեն ինչ Սուլիչը գա Ղազարյան, Ղազարյան! Ձրինսկին դուրս է գալիս Չեմպիոնների լիգայի որակավորման երկրորդ փուլից